Մեր ստեղծագործական խումբը վերադարձավ եթերային հարցակուրտից, և ես ուրախ եմ նորից ու կրկին ողջունելու ձեզ հեռուստաֆուտբոլ պլյուսի հարազատ տաղավարից։ Բարեկամներ, բարև ձեզ։ Ձեր ներողամտությունը հայցելով հետարցակուրթային առաջին իսկ հաղորդման թեմատիկ բազմազանության մասնագիտական սկզբունքը խախտելու համար շտապ եմ նկատել, որ այսօրվա մեր թողարկումը գրեթե ամբողջությամբ նվիրաբերում ենք մի մարդու, ով կյանք է դրել մարմնով ու հոգով առողջ սերունդների դաստիարակության գործում, ում արածի վրա երբևէ չի նստելու ժամանակի փոշին, և ով բարեկիրթ ու նրբանկատ միևնույն անձնավորությունն է մնացել հասարակարգերի փոփոխության ցնցումային դարաշրջանում։ Այդ մարդը արժանապատիվ սիրո ուժով 90 տարեկանի բարձունքը հաղթահարած հայկական ֆուտբոլի կայացման ակունքներում ջավախահայի պես պինդ կանգնած հանրաճանաչ ֆուտբոլիստ ու մարզիչ, մեր բոլորի սիրելի ֆուտբոլային գործիչ Հարություն Սիրեկաջյանն է, աշխարհում ու նաև մեզանում ամենասիրված մարզաձև ֆուտբոլի մշտարդուն ժամապահը։ Մեր հոբելյանական տեսանդրադարձը սոսկ կաթիլ է հայրենակ նվիրումի մարդասիրության ու մասնագիտական խորամտության ծովում անհատակ։ Դարակազմի Քոբելյանը անցյալով ներկան իմաստավորելու առիթ է միլոնների խաղի ապագայի տեսլականով ապրող ֆուտբոլային աշխարհի մարդկանց ու երկրպագուների համար։ Իրավամբ տարից ավելի երկար է ձգվում օրը, ֆուտբոլային հեքիաթին հավատացող և ամեն օրվա լույսով ուրախացող Հարություն Սիրեկանյանի սեպտեմբերի 4-ի հոբելյանական օրացույցում։ Միշտ չէ, որ կարելի է մի հարկի տակ հավաքել 4 թորների ու 6 ծորների, ու քանի որ մեր այսօրվա հոբելյարի երևանյան բնակարանն էլ շատ մեծ չէ, ջերմ ու սրտառուճ, կարոտի զգացմով լեցուն, զրույցն ու շփումը Ամերիկայի Միացյալ Նահանգներից ու Ֆրանսիայից հատուկ պապիկին տեսակցության ժամանած նրա թորների ու ծորների հետ համապատրաստից կայացավ երևանյան եզակի ու բարեկարգ Բաքու։ Այսպիսի հավաքույթ հաջողվել էր կազմակերպել նաև ուղիղ 10 տարի առաջ Հարություն Պապիկի 80-ամյա հոբելյանի առիթով։ Ինչքան գովանք, ինչքան պատմենք, ասենք հարցը շատ քիչ կլինի, բառը չես կարա ներկայացնես ինչքանը, ասենք ինքը մեր համար արել, ինչքան մեր համար հարստություն է, մեր պարծանք, մեր հպարտությունն է։ Այդ դեպքը, որ ախպրես պատմես, որ ես է հենց մի անգամ հիշեցի, որ այդ ջուրը, որ գնում վերցնում էր, խմում էր, ես էլ ուրեմն փակ զալում խաղում ենք, բաներս մոռացել էի, բոթասներս, ուրեմն գնացի բուցի կար դեպի կավին, այդ բուցիները վերցրեցի հակամ, մտել եմ փակ զալում ֆուտբոլ է խաղ, ոչ մեկ բան չասեց, որտեղ ասենք տնորենի թորն են բանեն, երևի դրա համար է ֆուտբոլից դուրս չեկավ էլ ինձ անից, ասենք տենց մի երկու հատ ընկա բանացի, ժողեցի, որ չի հնարավոր չի, բան հետագրացի, բայց ասում էլի ոչ մեկ նկատողություն չարեց, բան չարեց, բայց տենց ֆուտբոլից չդարա փաստորեն, ինչ կարամ ասեմ, հա, բայց ֆուտբոլիստ շատ կուզենա էլի դառնա։ Հիմա հույսով ենք իր ծորներից մեկը, ասենք կարանա տենց ֆուտբոլով անունը պահի, իրանց ինքը հպարտանա իրանցով։ Ֆուտբոլային գենը միտեղ պիտի դուրս գցի։ Հա էլի, որտեղ արդեն ահագին վաղտա, որ չի դուրս գալի էլի, երևի մեր մեղքն է էլի։ Նոր հույսն արթնացավ բառացիորեն օրերս։ Մեր նկարանումից հետո ֆուտբոլային պապիկը հրճվեց իր նոր թվով 7-րդ ծորնիկով, ով ծնվեց ֆուտբոլի մարդ Արմեն Սարգսյանի ընտանիքում և անվանակոչվեց Արմեն Սարգսյան։ Իսկ գուցե նա կդառնա երկրորդ Արմեն Սարգսյանը, տա աստված։ Համենայն դեպս այդպես են ցանկանում և Արմեն Սարգսյան պապիկը, և ֆուտբոլային մեծ պապիկ Հարություն Սիրականյանը։ Բառիս ուղիղ և այլաբանական իմաստներով կյանք է ֆուտբոլը, ու այստեղից էլ մարզաձևի ժամանակակից հնաբնակի կենսաբանական ու ֆուտբոլային երկարակեցության ֆենոմենը։
Ճշմարիտ է, բարձրագույն նվաճումներ չի արձանագրել հայկական ֆուտբոլի պարկի ոլորաններում կյանք դրած մարզաձևի մշակը, բայց անհավանականի ֆանտաստիկ ժանրից է 90-ամյա ֆուտբոլի մարդու 70-ամյա ոլորանվեր ծառայությունը բնագավառի։ Դրա համար պետք էր ֆուտբոլը սիրել սեփական անձից առավել, ինչը ի դեպ սիրել բարարմատով հոբելարի Սիրեկանյան բացառիկ ազգանունն է, երևի թե հրամայաբար պահանջել հրամանատարական ուսադիրներով մեր ֆուտբոլային զինվորից։ Թեպետ, ինչև ուղնուցուցը ֆուտբոլի մարդ է, Ագանեսիչը, ճակատագրական նախասահմանության ու նախկին աշատատեղերի բերումով, բայց երբևէ բաժանարար որևէ խմբավորման չի հարել առանձին վայրի վերումներից հաճախադեպ դիմագիծը խաթարող հայկական ֆուտբոլում։ Մարզաձևի մշտարթուն ժամապահի նրա անկողմնակալ դիրքորոշումը համահարթում էր սուր անկյունները մեր ֆուտբոլային տնտեսության անցումային շրջափուլերում, հանուրի վստահության մանդատ առանձնացնելով հարություն Սիրեկանյանին։ Այստեղ, այնտեղ և ամենուր էր աշխատանքային բոլոր հաղթականգարներում միասնականության խարիսխը գցող հաշտարար ախալցի խեցի։ Վարպետ ֆուտբոլիստի մկրտությունը ստանալով անցած դարակեսին 50-ական թվականներին ոչ անհայտ Բառնաուլի Դինամոյում և Ռուբցովսկի Տորպեդոյում մարշական պրոֆեսիոնալ որակավորումը ամրագրեց 1966-ին Ռուսաստանի Դաշնության Օմսկ քաղաքի ֆիզկուլտուրայի ինստիտուտի շրջանավարտի դիպլոմով։ Հասունացավ մասնագիտական հմտությունները հայրենիքին ծառայեցնելու սպասված ժամանակը, մանավանդ որ ոսկեմետ 60-ականները ազդարարել էին հայկական հեղափոխության մեկնարկը ազգային առանձնահատկություններով շահեկան խորհրդային ֆուտբոլում։ Հիրավի, ժամանակի հերոսների որակադրոշն ունեին Հայաստանի գլխավոր թիմի լեգենդար ֆուտբոլիստները, որոնց հերթափոխելու պատասխանատու հանձնակատարությունը ստանձնեց օպերատիվ աշխատանքային համատեղությամբ սերունդների հաջորդայնության ընթացակարգն ապահովագրած բազմաֆունկցիոնալ ֆուտբոլային գործիչը։ Երևանի ֆուտբոլի հանրապետական մարզադպրոցում կադրերի դարբնոցի համարումով մարզական գիշերօթիկում և մեջն մեջ էլ ոսկեգագաթ Արարատում Սիրեկանյանի ֆուտբոլադավան դպրոցն անցան հայրենական ֆուտբոլի աստղաբույլը փող լրացրած ինքնագովազդը բացառող նվիրալի մեծագործությամբ անուն վաստակած ու սեփական հետագիծը թողած տասնյակ վառ անհատականություններ։ Տևական ժամանակ նրա մարզչական փորձակնության խաղադաշտում էին Հայաստանի ֆուտբոլի պատանեկան ու երիտասարդական հավաքականները, իսկ մասնագիտական ու վարչական գործունեության համատեղման ունիվերսալ հարթակը թիմի պետի կարգավիճակն էր Արարատում անցումային 1990-91 թվականներին։ Հասարակարգերի խաչմերուկում ինքնահաստատվելու ընդօրինակելի ուղեցույց էր տոնորենի պաշտոնը հարազատ մարզօջախում 1988-ից մինչև 2000 թվականը ներառած և սիրեկանյանական նոր սկզբի լույսի ներքո վերակազմավորված Երևանի ֆուտբոլի հանրապետական դպրոցում։ Այսպիսի հաղթական վերջակետ 1970-ից Հայաստանի վաստակավոր մարզչի կոչումը աշխատանքի բովում այրվելու առաջնորդող հանձնարարական դարձրած, իսկ ֆուտբոլում անցած տարիներ կյանքի հավաստագիր ընդունած Հարություն Սիրեկանյանի 90-ամյա ոդիսականում։ Բարեամբյուր ֆուտբոլային պապիկի ապրած ամեն տարին վստահաբար գտնված տոնառիթ է դեռևս ոսկե անցյալի փառքի արձագանքներով ապրող մեր ֆուտբոլային աշխարհի համար։ Համեստաբարով հոբելյարը մեծ աղոքաբար խոստացավ 100 տարվա Ռուբիկոնը հաղթարել, իսկ եթե պետք լինի, նույնիսկ դարից երկար ապրել, մինչև որ Հայաստանի ազգային հավաքականը վերադարձնի չմարված պարտքը ֆուտբոլասերին, ընդօրինակելով 60-ական թվականների Երևանի Սպարտակին կամ որ առավել ցանկալի է 70-ականների Արարատին։ Իսկ թե հարազատական ինչ թելերով են շաղկապված բոլոր ժամանակների երկրի լավագույն թիմի փառաբանված պաշտպան, խորհրդային միության չեմպիոն ու կրկնակի գավաթակիր Արմեն Սարգսյանն ու Հարություն Սիրեկանյանը օվկիանոսի հակադիր ափից վերաբացահայտում է ներկայումս ամերիկաբնակ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահը։ Ինձ համար եղել է և ֆուտբոլային ընկեր, միասին աշխատել ենք Արարատում, և որպես մարզիչ, և որպես աներ։ Շնորհակալ եմ քեզանից, քո կողմից ինձ սովորացրած ամեն ինչի համար։ Հիշիր, որ քո սաները և ֆուտբոլիստները, ով որ դաստիարակել ես, քեզ միշտ հիշում են, սիրում են և արգում են։ Ոսկե փեսայի լավագույն տոնանվերը ֆուտբոլային աներոջը Ամերիկայի Միացյալ Նահանգներից հեռակառավարվող շնորհավորական տեսաուղերձներն են հայաստանյան հասյա տիրոջը։ Շնորհավորում եմ քո 90-ամյակը,
Ցանկանում եմ քեզ քաջ առողջություն։ Էլ արդեն ինչ ասեմ, տարիներ անցել են, մենք միասին երկար ժամանակ, արդեն անցել է 46 տարի, բայց մենք մինչև այսօր էլ քեզ հիշում ենք եւ չենք մոռանում, ականեսիմ ջան։ Քեզ էլ եմ կրկնում, ցանկանում եմ քաջ առողջություն, միայն քաջ առողջություն։ Ես էլ եմ շնորհակալ 90-ամյակը, ցանկանում եմ քեզ երկար տարիների կյանք, միշտ լինես առողջ։ Քո ստեղ ներկա գտնվելը միշտ մեր համար տոնակատարություն է։ Երբ որ գալիս ես, մենք բոլորս էլ հավաքվում ենք, ուրախանում ենք, ու մեր գլխի վրա միշտ տեղում ես։ Քեզ առողջություն եւ տաս տված, որ այս տարի նորից գաս, էլի հանդիպենք իրար։ Ողջունելես։ Дорогой папочка, хочу тебя поздравить с днем рождения и пожелать тебе крепкого здоровья, хорошего настроения и бодрости духа, чтобы тебе было легче преодолевать трудности и чтобы ты фокусировался на положительных моментах своей жизни. Ձեդո ջան, պրիվետ, ծնունդը շնորհավոր, ասում եմ այդ, որ Հավայի էինք գնացել, 80 տարեկան էր, են ճապոնացին զարմացել էր, ասում, ասում բաներ էր անում, որ 80 տարեկան, բայց ես ճահել, բաբշե 80 տարեկանի տեսք չունես, նույնն էլ հիմա ես, բաբշե 90 տարեկանի տեսք չունես, սենց քեզի շատ ցանկություն, առողջություն ենք ցանկանում, երջանկություն, թորներից, ծորների գլխից էլ անպակաս, Ձեդո ջան, սենց քեզի պիտի լավ նայես, որ մի հատ 100 տարեկանի էլի սենց մի հատ մեզ ծնունդ նշենք։ Ձեդո ջան, ծնունդը շնորհավոր, մենք քեզ շատ ենք սիրում, ուզում եմ, որ թորներով, երեխեքով շրջապատված, տենց էլ երկար տարիների կյանք ունենաս, և всегда такой симпатичный. Ոտքի վրա մենք քեզ շատ ենք սիրում բոլորս, желаем тебе всего хорошего. Դա ծնունդը շնորհավոր, թող Աստված ձեզ լավ պահի, որ առողջ մնաք, ոչ հիվանդանաք, լավ ապրեք։ Որ մենք լավ Հայաստան գանք ու ձեր հետ խաղանք, Ձեդո։ Ծնունդը շնորհավոր, ծնունդը շնորհավոր։ Դե դավայ, հաջողություն սաղաց ասեք։ Հաջողություն։ Հաջող Ձեդո ջան, լավ մնա, պաչիկներ, քեզ շատ ենք սիրում։ Այսօր շատ գեղեցիկ օր է, պապա ջան, շնորհավորում եմ ձեր հոգելյան։ Ես ձեզ շատ եմ սիրում, դուք ինձ համար շատ թանկ մարդ եք, իմաստուն, խելացի, հայր եք, դուք անցել եք երկար, դժվար կյանքի ճանապարհ, բայց կարողացել եք միշտ դուրս գալ հաղթող, կարողացել եք մնալ մեծատառով մարդ։ Ես ձեզ ցանկանում եմ անսպար առողջություն և երկար տարիների կյանք։ Ամենալավն ու բարին ձեզ, համբերում եմ։ Բարեդարձ է այսօր, բարեդարձ է այսօր, մեր սիրելի Ձեդոյի, Ձեդո ջան, ծնունդ շնորհավոր, մենք ուզում ենք, որ դու լինես առողջ ու մեր գլխից անպակաս, մենք քեզ շատ-շատ սիրում ենք։ Վերադառնանք Երևան։ Բնականաբար չէ, մեր Հանրապետության լավագույն մարզիկներից է եղել, մարզիչներից է եղել,
ու ամենա լավագույն պապիտն է մեր հանրապետության, որովհետև իր թորներն ու ծորները այսքան, որ ինքը այս հարստությունը, որ այսօր իր կողքը շուրջը հավաքեց, ու մսա իր ամ իր տարիքն է, իր կյանքն է, իր ճանապարհն է կյանքի անցած օրինները, ու երևի ամեն մի մարդ կյանքում գերազի նման կյանքով ապրի, ոնց որ մեր շատ սիրելի ու հարգաժան ականջն ապրի, դառնա երջանիկ պապիկ։ Այո, դառնա երջանիկ պապիկ։ Ավելի շատ տվել, քան վերցրել է պատկերահասակ վետերանը առաջին ու վերջին սերը դիտվող ֆուտբոլից։ Գաշվե գնդակի շուրջ համախմբելով մեր ֆուտբոլային ընտանիքի մեծ ու փոքր անդամներին, միլիոնների խաղը մեծանուն և կյանքի ընկերներ նվիրաբերել ֆուտբոլի մարդուն։ Թեպետ կենսաթոշակային տարիքում է, բայց գիրադասում է տակավին երիտասարդ ֆուտբոլային ընկերախումբը։ Հիշում են, թե ինչպես դեռ մոտ 1.5 տասնամյակ առաջ ֆուտբոլային հաջողություններ բարեմաղթելով պատանի Հենրիխ Մխիթարյանին, բարեամփյուր ֆուտբոլային պապիկը Նոստրադամուսի պայծառատեսության մարզական փառահեղ ապագա կանխագուշակեց տաղանդավոր պատանուն։ Պապայի հետքերով գնալ ու պապայից էլ անցնել։ Վերջերս ավելի ստույգ Անգլիայի Պրեմիեր լիգայի առաջնության մեկնարկից առաջ Արսենալի հետ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ուսումնամարզական հավաքի մեջ գտնվող մեր ազգային հավաքականի հավաքը հայ համայնքի հետ հանդիպման ժամանակ փոխադարձ սիրալիրությամբ մեր ֆուտբոլային լեգենդներ Նորայն Մեսրոպյանի, Լեոն Իշտոյանի ու Արմեն Սարգսյանի ընկերակցությամբ շնորհավորեց ֆուտբոլային պապիկին։ Հարգելի պարոն Սիրեկանյան ջան, շնորհավորում ենք ձեզ ձեր ուսումնամյակի կապակցությամբ։ Ձեզ ցանկանում եմ առողջություն, հաջողություն ամենակարևորը, ու հույս ունեմ այն, ինչ որ ինձ ասել եք 9 տարեկան հասակում, մի քիչ իրագործվել է։ Իմ խորին համոզմամբ ողջամտորեն անցյալի հիմքի վրա պետք է կառուցապատել հայկական ֆուտբոլի վերնաշենքը։ Դե իսկ սերունդների միջև երկխոսությունը յուրատեսակ առերեսում է անկանգառ ժամանակի խաչմերուկներում։ Ավանդամեծար հերթափոխի ֆուտբոլային հաշվետվությունը ֆուտբոլով դառն ապրած մեծի։ 90 տարին ինքնատիպ հաղթագոլ է ժամանակի դարպասին, որը հեղինակեց երախտագիտությունից ուզախրով հոբելարը գնահատանքի և ճանաչումի վերնագագաթին։ Իմ սիրելի Օգանեսովիչ, ես ձեզ բարեմաղթում եմ ձեր մատուցած ֆուտբոլային գործունեությանը, համարժեք կյանք, մնացած ողջ կյանքի համար։ Շնորհակալություն, Ռուդիկ ջան, շնորհակալություն։ Շնորհակալություն մեր ղեկավարությանը, որ ես ու եկա Հայաստան, ինձ լավ ընդունեցին, շատ լավ ընդունեցին, ու ես միանգամից զգացի, որ եկել եմ իմ հայրենիքը, այստեղ պիտի աշխատեմ, ու մինչև հիմա ֆուտբոլի մեջ եմ, աշխատել եմ, ու իմ աշխատանքից գոհ եմ եղել, միշտ արդյունք եմ ունեցել, միանգամ բրավար չեմ տվել ֆուտբոլում։ Ֆուտբոլային պապիկ Հարություն Սիրեկանյանի 90-ամյակի առիթով շնորհավորանքի եզրափակիչ ակորդը ուզում եմ հնչեցնել ֆուտբոլային կատակների տեսքով։ Երևի թե հենց այսպիսի զավեշտական միջադեպերի մասին է ասված, թե ավելի լավ է մեկ անգամ տեսնել, քան 1000 անգամ լսել։ Վերջ բարեկամներ, չի փոխվել մեր հաղորդաշարի օրն ու ժամը, ավանդույթի ուժով կհանդիպենք հաջորդ ուրբաթ այս նույն ժամին, առողջ եղեք և փորձեք երկարակեցության օրինակ ցուցաբերել ֆուտբոլային պապիկ Հարություն Սիրեկանյանի նման։